4 տարեկան Կոլտոն բարբոն ծանր հիվանդացավ։ Ամեն բան սկսվեց նրանից, որ նա սկսեց հաճախակի վազել զուգարան։ Սկզբում մտածեցին, թե դա սովորական փորլուծություն է, քանի որ այդ ժամանակ նման վարակ էր տարածված, սակայն մի քանի օրից Կոլտոյի վիճակն ավելի վատացավ։ Բժիշկները հայտնաբերեցին, որ նրա կույրեղեկը պայթել է և վարակը տարածվել է ողջ մարմնով։ Նրան շտապ հոսպիտալացրին։ Երբ տղային տեղափոխում էին վիրահատարան, նա բղավեց իր հորը. «Հայրիկ, ինձ մի տուր նրանց»։ Այդ սրտակեղեք տեսարանից հետո Կոլտոյի մայրն անմիջապես զանգարեց եկեղեցու աղոթող խմբին և բոլորին խնդրեց աղոթել։ Դրությունը շատ վատ էր։ Վիրահատարանի մոտ կանգնած Կոլտոյի հայրը, որ եկեղեցու ծառայող էր, վշտից կուրացած վիճում էր Աստծո հետ։ «Այսպես ես դու վերաբերվում քեզ ծառայողներին։ Դու վերցնում ես իմ երեխային»։ Մեկ ու կես ժամ տևած վիրահատությունը նրանց թվաց մի հավիտենություն։ Վերջապես բուժքույրը հայտնեց, որ երեխան իրեն լավ է զգում և ուզում է տեսնել ծնողներին։ Հայրը մտավ հիվանդասենյակ ու տեսավ իր որդուն։ Նրանց հայացքները հանդիպեցին։ Տղան կիսաձայն ասաց. «Հայրիկ, դու գիտես, որ ես մահացել էի և եղել եմ երկնքում»։ Սկզբում հայրը տղայի արտասովոր հայտարարությունը վերագրեց նարկոզին, սակայն նույնիսկ 4 ամիս անց, երբ տղան դուրս գրվեց հիվանդանոցից, հիշում էր երկնային ճանապարհորդության մանրամասները։ Կլինիկական մահից անմիջապես հետո հայտնվել են մի քանի հրեշտակներ և Կոլտոնին բարձրացրել են դեպի երկինք։ Այնտեղ Կոլտոնը տեսել է Հիսուսին։ Հիսուսն ամբողջությամբ սպիտակ հագուստի մեջ է եղել։ Նրա ձեռքերի ու ոտքերի վրա երևացել են գամերի թողած խոցերը։ Հաշված վայրկյաններում Կոլտոնը հայտնվել է Աստծո թագավորության սրահում։ Տղան մի փոքր անհանգստացել է, քանի որ չի հասկացել, թե ինչ է կատարվում։ Սակայն այդ պահին նրա կողքին են հայտնվել իր սիրելի խաղալիքներն ու իրերը, և նա իրեն ավելի լավ է զգացել։ Հանկարծ նրան է մոտեցել մի աղջնակ, որը շատ նման էր քրոջը, Քեյսին, սակայն վարձերն ավելի մուգ գույն են ունեցել։ Գրկելով Կոլտոնին, նա ասել է, որ ինքը նրա երկրորդ քույրն է։ Կոլտոնի հարցին, թե ինչ է նրա անունը, աղջիկը պատասխանել է, որ ինքն անուն չունի։ Իրեն չեն հասցրել անվանակոչել, քանի որ ինքը մահացել է մոր արգանդում։ Նա շարունակ գրկել է եղբորը և խնդրել նրան փոխանցել իրենց հորնումորը, որ անամփեր սպասում է նրանց հետ հանդիպմանը։ Այնուհետև Կոլտոնին մոտեցել է մի ծերունի։ Նա ներկայացել է որպես տղայի հոր պապիկը, որ անցյալում քահանա է եղել։ Նա սկսել է հիշել, թե ինչպես է խաղացել իր թոռան հետ, ինչպես են իրենք նորոգել պարտեզի ցանկապատը, ինչպես են աշխատել ֆերմայում, գնացել որսի։ Տղան գնալով ավելի է զվարթացել, սակայն այդ պահին նրան է մոտեցել Հիսուսը և ասել. «Դու պետք է ետ վերադառնաս»։ «Այդպես եմ ես պատասխանում հորդ աղոթքին»։ Երբ Կոլտոնի ծնողներն առաջին անգամ լսեցին տղայի պատմածի մանրամասները, ապշեցին, և դա ունի իր բացատրությունը։ Կոլտոնի մայրն այդ պատահարից 1 տարի առաջ կորցրել էր իր երեխային, որն իսկապես մահացել էր մոր արգանդում, և ծնողներն այդ մասին ոչինչ չէին ասել իրենց 4 տարեկան որդուն։ Տղան չէր կարող մանրամասներ իմանալ նաև իր հոր պապի մասին, որ իսկապես քահանա է եղել ու մահացել էր ավտովթարից։ Դա տեղի էր ունեցել այն ժամանակ, երբ Կոլտոնի հայրն ընդամենը 7 տարեկան է եղել։ Պապիկին ու թոռանն իսկապես միացնում էր շատ ջերմ և ամուր ընկերությունը։ Այսօր Կոլտոն բարբոն լիարժեք առողջ է։ Հիշելով երկինք իր այցելության մասին, նա ասել է. «Ես գիտեմ, երկնային արքայություն գոյություն ունի, և ձեզ այնտեղ դուր կգա»։